Ողջույն ձեզ սիրելիներ։ Ինչպես հաղթահարել կյանքի դժվարությունները։ Հավատքի ուժն ու հանդուրժողականության զորությունը։ Այսօր մենք պիտի խոսենք մարդու հավատքի եւ հանդուրժողականության մեծության մասին։ Պիտի քննարկենք, թե ինչպես մեր քրիստոնեական կյանքը եւ նվիրվածությունը կարևոր են իդեմս վտանգի եւ դժվարություններու։ Ներշնչված աստվածաշնչյան պատմություններեն մենք պիտի ներկայացնենք հավատքի ուժի կարևորությունը եւ թե ինչպես կարող է օգնել մեզ ապրելու ավելի հուսալի եւ անվախ կյանքը այս դժվար օրերում։ Մարդու հավատքը եւ նվիրվածությունը առ Աստված միշտ եղած են այն երկու հենասյուները, որոնք ուժ կտան մարդոց կյանքի ամենադժվար պահերուն։ Ընթացքին մենք տեսած ենք, թե ինչպես տարբեր անհատներ հաղթահարած են ամենասուր դժվարություններ եւ վտանգներ իրենց անխախտ հավատքի միջոցով։ Առաքյալներու պատմությունները մեզ միշտ կոգեշնչեն, ցույց տալով, թե ինչպես անոնք իրենց կյանքի ընթացքին, իրենց կյանքը վտանգելով, կմնան հաստատակամ իրենց հավատքի մեջ։ Օրինակ, երեք երիտասարդները՝ Սեդրակ, Միսակ եւ Աբեդնագովը ցուցադրեցին անսահման հավատք, երբ կանգնեցան Նաբուքոդոնոսորի դիմաց եւ հայտարարեցին, որ իրենք պատրաստ են մահանալ, բայց երբեք չեն հրաժարվիր իրենց հավատքեն։ Անոնց այս խիզախությունը դարձած է քրիստոնեական հավատքի եւ նվիրվածության սիմվոլը։ Ներկայիս աշխարհի մեջ մենք հաճախ կհանդիպինք վտանգներու, որոնք կարող են ոչ միայն ֆիզիկական ըլլալ, այլ նաև հոգևոր եւ մտավոր։ Մեծահարուստ երկիրներու մեջ հաճախ մարդիկ կմահանան ոչ թե սովեն, այլ քիրության եւ ավելորդության պատճառով։ Սա ցույց կտա, որ ժամանակակից աշխարհի մեջ կյանքի եւ մահվան պատճառները նույնպես փոխված են։ Սակայն անկախ անգե, թե ինչպիսի վտանգի դիմաց մենք կանգնած ենք, հավատքն ու հանդուրժողականությունը կարող են մեզ ուժ տալ։ Մեզ որպես օրինակ կծառայե այն հավատքը, որ կարող է հույս եւ մխիթարություն բերել կյանքի դժվար պահերում։ Մարդիկ, ովքեր անսահման հավատքով կապրին, հաճախ կարող են դիմակայել ամենամեծ վտանգներուն առանց վախի, որովհետև անոնք գիտեն, որ իրենց կյանքը Աստծո ձեռքի մեջ է։ Հավատքի ուժը մեծ է, այն կարող է մեզ ուժ տալ, վստահություն եւ հույս։ Այսպիսով, մեր խնդիրը պետք է լա ոչ միայն մեզ համար, այլ նաև մյուսներու համար ապրիլ քրիստոնեական արժեքներով, հոգատարությամբ եւ սիրով։ Մենք պետք է փորձենք պահել մեր հավատքը եւ ցուցադրել այն ամեն օր, ըլլալով օրինակ ուրիշներու համար։ Այսպես մենք կկարողանանք ոչ միայն մեր կյանքը դարձնել ավելի լավը, այլ նաև մեր շրջապատը լեցնել սիրով եւ հույսով։ Հավատքի եւ նվիրվածության ուժը եւ զորությունը անհերքելի է։ Անոնք են այն արժեքները, որոնք մեզ ուժ կտան դիմակայել կյանքի ամենամեծ դժվարություններուն եւ հասնել հոգևոր խաղաղության։ Այս հավատքը մեզ կսորվեցնե ըլլալ ուժեղ եւ հանդուրժողական բոլոր դժվարությունները դիմակայելու համար։ Մեր ժամանակակից աշխարհը լի է փորձություններով եւ մարտահրավերներով, բայց հավատքը կրնա ըլլալ այն հույսը, որը մեզ կուղղորդե մեծ ճանապարհներու մեջ, երբ մենք կկանգնենք բարդություններու եւ դժվարություններու առջեւ։ Մեր հավատքը կրնա մեզ հիշեցնել, որ մենք մենակ չենք,
եւ թե Աստված միշտ մեր կողքին է, պատրաստ աջակցելու եւ առաջնորդելու։ Այսպես, մենք կարող ենք դիմակայել ոչ միայն ֆիզիկական վտանգները, այլ նաեւ հոգեվոր եւ մտավոր խնդիրները։ Մեզ անհրաժեշտ է հիշել, որ հավատքը ոչ միայն մեր սեփական ուժի մասին է, այլ նաեւ մեր գաբի մասին Աստծո հետ։ Մենք պետք է աղոթենք եւ խնդրենք Աստուծմե օգնություն, երբ մենք կսկանք մեզ թույլ եւ անպաշտպան։ Աստված միշտ պատրաստ է լսելու մեր աղոթքները եւ տալու մեզ այն ուժը, որը մենք անհրաժեշտ է մեզ հաղթահարելու ցանկացած դժվարություն։ Ավելին, հավատքի զորությունը մեզ կսորվեցնե սիրել մեր հարևանին եւ օգնել անոնց, որոնք անոր կարիք ունին։ Մեր հավատքը մեզ գոչ կնե ըլլալու օգնողներ եւ հոգատարներ, ոչ միայն ընտանիքի անդամներուն եւ ընկերներուն, այլ նաեւ մեր համայնքի եկեղեցու բոլոր անդամներու նկատմամբ։ Այսպիսով, մենք կարող ենք ստեղծել ավելի լավ եւ արդար հասարակություն, որտեղ յուրաքանչյուր մարդ կարող է զգալ սեր եւ հույսը։ Հավատքը եւ հանդուրժողականության այս արժեքները կարևոր են ոչ միայն անհատներու համար, այլ նաեւ ողջ հասարակության համար։ Անոնք, որոնք կապրին այս արժեքներով, կարող են ըլլալ օրինակ ուրիշներու համար ցույց տալով, թե ինչպես հնարավոր է հաղթահարել կյանքի դժվարությունները առանց հուսահատելու։ Հավատքի ուժը կարող է մեզ բոլորիս բերել ավելի մոտիկ եւ միասնական դարձնել մեր համայնքները, մեր եկեղեցիները եւ մեր հավատացյալները։ Այսպիսով, մեր խնդիրը պետք է ըլլա պահպանել եւ զարգացնել մեր հավատքը, որպեսզի կարողանանք դիմակայել բոլոր դժվարությունները եւ օգնել մյուսներուն ընել նույնը։ Մենք պետք է փորձենք ըլլալ ուժեղ եւ հանդուրժող, հավատալով, որ Աստված միշտ մեր կողքին է, եւ թե մեր հավատքը կրնա մեզ տալ այն ուժը, որը մեզ անհրաժեշտ է հաղթահարելու ցանկացած խնդիրներ։ Եզրակացություն. Մարդու հավատքն ու նվիրվածությունը կհանդիսանան այն հիմնասյուները, որոնք կարող են մեզ ուժ տալ կյանքի ամենադժվար պահերուն։ Ընդունելով եւ կիրառելով այս արժեքները մեր ամենօրյա կյանքի մեջ, մենք կարող ենք դիմակայել բոլոր դժվարություններուն եւ ըլլալ օրինակ ուրիշներու համար։ Մեր ժամանակակից աշխարհի մեջ, որտեղ վտանգները կարող են ըլլալ թե ֆիզիկական, թե հոգեվոր, թե մտավոր, հավատքը կրնա ըլլալ այն լույսը, որը մեզ կուղղորդե մթության մեջ։ Մենք պետք է հիշենք, որ Աստված միշտ մեր կողքին է, պատրաստ աջակցելու եւ առաջնորդելու մեզ։ Հավատքի զորությունը մեզ կսորվեցնե սիրել մեր հարևանին, օգնել անոնց, որոնք կարիք ունին, եւ ստեղծել ավելի լավ հասարակություն։ Այս արժեքները կարևոր են ոչ միայն անհատներու, այլ նաեւ ողջ հասարակության համար։ Եկեք պահենք եւ զարգացնենք մեր հավատքը, որպեսզի կարողանանք հաղթահարել կյանքի բոլոր դժվարությունները եւ նեղությունները եւ օգնել նաեւ մյուսներուն ընել նույնը։ Մենք պետք է ապրենք այս արժեքներով եւ տարածենք անոնք մեր շրջապատի մեջ, դարձնելով աշխարհը, դարձնելով մեր հայրենիքը ավելի սիրելի եւ արդար տեղ բոլորի համար։ Հավատքի ուժը կրնա մեզ բոլորիս բերել ավելի մոտիկ եւ միասնական դարձնել մեր հայրենակիցները, մեր շրջապատը, ստեղծելով ավելի լավ ապագա բոլորիս համար։